Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, որքան մոտենում են ընտրությունները, այնքան որոշ շրջանակներ եւ քաղաքական ուժեր իրենց հայտարարություններով ու դրսևորած վարքագծով գերազանցում են իրենք իրենց։ Որպես օրինակ կբերեմ վերջերս Մարտունիում Քոչարյանի որդու հանդիպումը քաղաքացիների հետ, երբ նա խոսում էր արժանապատվության մասին։ Իսկ նրանց մեկ այլ գործընկերներ հիշել էին, որ կարելի է ուժեղ Հայաստան կառուցել։ Այս համատեքստում, սակայն, չես կարող չհիշել իրենց կառավարման տարիների արժանապատվությունն ու ուժեղ Հայաստանը։ Օրինակ, ՀԵՑ-ը ինձ համար Կարապետյանների ուժեղ Հայաստանի խորհրդանիշն է ու կենդանի վկան։ Երևի հենց ուժեղ Հայաստանի կառուցելու գաղափարով էին տարված Կարապետյանները, երբ ֆինանսական խնդիրներ ունեցող ՀԵՑ-ը գրավադրելով տոկոսով միլիոնավոր դոլարներ են վերցնում եւ մյուս կողմից էլ անտոկոս փոխառություն տրամադրում իրենց հետ փոխկապակցված ընկերություններին։ Կամ գուցե հենց այդ մտահոգությամբ էր, որ շուրջ 13 տարի կառուցում էին Երևանի կրկեսի շենքը եւ զրկում էին այդ ընթացքում որոշ սերունդների այդ կարևոր մշակութային օջախի հետ առնչվելու հնարավորություններից։ Հիմա էլ որոշել են մեկ դրամով վարչապետ դառնալ կամ վարչապետ աշխատել։ Այդ լավ է, որ իրենք իրենց աշխատանքը հենց այդպես են գնահատում, այդքան են գնահատում, բայց ախր Հայաստանը փորձադաշտ չէ։ Ու հենց կրկեսի համատեքստում տեղին է հիշել, որ մենք կրկեսի վերածելու հայրենիք չունենք։ Իսկ հիմա անդրադառնամ Քոչարյանի որդու արտաբերած, այսպես ասած, արժանապատվության վերականգնման մասին խոսույթին։ Ռոբերտ Քոչարյանը իր իշխանության գալուց հենց ինքն է հայտարարել, որ նույնիսկ Երևանում մեկ բնակարան չունի։ Սակայն նրանց նախագահության ավարտին նրանց ընտանիքը դարձավ Հայաստանի ամենահարուստ ընտանիքներից մեկը։ Ու հիմա հարց է առաջանում. արժանապատվության որ չափանիշով էր Քոչարյանի միջին վիճակագրական ընտանիքը տարածաշրջանի ամենաաղքատ երկրում ամենահարուստ ընտանիքներից մեկը։ Կամ որ արժանապատվությամբ էր, որ Քոչարյանների ընտանեկան բյուջեն հարյուրապատիկներով ավելի աճել, քան Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն էր։ Իսկ իրականությունը հետևյալն է, սիրելի հայրենակիցներ։ Հենց այսօր է իշխանությունը ժողովրդի, ձեր հետ միասին իրական արժանապատիվ եւ ուժեղ Հայաստան կառուցում։ Տարեկան միջինում առնվազն 7% տնտեսական աճով, հնային աննախադեպ աճով, հազարավոր կիլոմետրերով կառուցված ճանապարհներով ու ջրագծերով, հարյուրավոր դպրոցներով, մանկապարտեզներով, բուժհաստատություններով, ուղղակի եւ անուղղակի կերպով բարձրացված թոշակներով ու աշխատավարձերով, գնված եւ արտադրված զենք-զինամթերքով, ինչպես նաեւ Հայաստանի իրական ինքնիշխանության, անկախության ու ժողովրդավարության ամրապնդմամբ։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։